Մայրաքաղաքի հիմնական և ավագ 26 ջերուցման համակարգ չունեցող և 10 թերի ջերուցվող դպրոցներում դասասենյակներում անհրաժեշտ ջերմաստիճանն ապահովվում էր էլեկտրական սարքերի միջոցով։ Այդպես, սակայն, հարցը լուծվում էր միայն դասասենյակների մասով։ Խնդիրը չվիրիպեց Հայաստանի Հանրապետության նախագահի ուշադրությունից, եղավ համապատասխան հանձնարարական։ Մենք ունենք Երևանի քաղաքապետարանի ենթակայության տակ չջերուցվող 17 դպրոցներ և կրթության նախարարության ենթակայության տակ 9 դպրոցներ։ Եվ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ այդ 26 դպրոցները պետք է ջերուցման սեզոնին ավարտին հասցնել, որ մեր երեխաները նորմալ պայմաններում ձմռանը կարողանան հանգիստ հաճախել։ Օրեր անց արդեն սեպտեմբերին մեկնարկեցին բուն աշխատանքները, կառուցվեցին կաթսայատներ, դպրոցների բոլոր հարկաբաժիններում տեղադրվեցին ջերուցման մարտկոցներ։ Դպրոցներում լիարժեք կջերուցվեն ոչ միայն դասասենյակները, այլ նաև սանհանգույցները, նաև միջանցքները, ինչպես նաև հանդիսությունների և դահլիճներն ու մարզադահլիճները։ Աշխատանքների հիմնական մասն ավարտված է, առանձին դպրոցներում շտկվում են միայն հայտի եկած փոքրիկ թերությունները։ Անցյալ տարի մենք անցկացնում ենք մեր ֆիզկուլտուրայի դասերը դասարանում, իսկ հիմա, որ արդեն ջերուցումը քաշել են, մենք կարող ենք իջնենք դահլիճ և խաղանք ֆիզկուլտուրա անենք։ Մեր դասարանում առանց դրա էլ տաք էր, բայց որ դուրս էինք գալիս միջանց, մրսում էինք մի տեսակ, հիմա, որ ջերուցումը քաշեցինք, ավելի տաք կլինի, վառարան չենք օգտագործի։ Այսպես շատ գեղեցիկ է, ավելի կողքի է։ Դպրոցում երկու ամիս շարունակ բուրըն աշխատանքներ էր տարվում, միջանցքներով այդ մետաղալարերը փրված էին, ամբողջ կազմով աշխատում էին և վերջապես շատ գեղեցիկ և նորացված դասասենյակները արդեն գոհացնում են բոլորիս։ Այս տարի կլինի ջերուցումը ավելի լավ, ավելի տաք, ավելի ապահով։ Շատ շնորհակալ ենք մեր երկրի նախագահին առաջի հերթին, մեր քաղաքապետին։ 14 մասնակի ջերուցվող դպրոցներում էլ ցանցն ամբողջացվել է։ Կան դպրոցներ, որ ընդհանրապես արդեն ավարտվել են, փորձարկումն արվել է և պատրաստ են արդեն ջերուցման շրջանին, իսկ կան դպրոցներ, որոնք 1-2 օրվա խնդիր է։ Այդպիսով, ինչպես և հանձնարարվել էր, նոյեմբերի 15-ին մայրաքաղաքի բոլոր դպրոցները պատրաստ կլինեն ջերուցման սեզոնին, և ձմեռն այլևս չի խաթարի կրթական ծրագրի բնական օնընթացքը։ Երեխաները մեծ խանդավառությամբ ընդունեցին, նույնիսկ պատկերացրեք, ինչ որ աշխատանքների ժամանակ ցանկանում էին աջակցել օգնի շինարարներին, որովհետև հասկանում էին, որ իսկապես կատարվում է իրենց համար առաջին հերթին։ Ջերուցման ապահովման առաջնային խնդրի կարգավորումից հետո Երևանի քաղաքապետարանի կողմից աշխատանքներ տարվեցին նաև ջերմության ճիշտ օգտագործման ուղղությամբ։ Համաշխարհային բանկի, Հայաստանի վերականգնվող էներգետիկայի և էներգախնայողության հիմնադրամի հետ համատեղ մի շարք դպրոցներում էլ քաղաքապետարանը որպես առաջին քայլ ձեռնարկեց նոր պատուհանների տեղադրման աշխատանքները։ Ծրագրի հաջորդ փուլը նախատեսված է 2013 թվականին։